Նայցեք, ես գալիս եմ ահա դարերից, ու բերում եմ ինձ հետ երազներ եքսեք, ու երկեր եմ ցնդածորերից. И он приходит, не возвращается, а именно приходит. Егыше Чаренц, опальный поэт своего времени, читаемый, изучаемый и любимый сегодня. Тринадцатое марта – день рождения Чаренца. В честь этой даты в РАУ при содействии Союза писателей Армении и Дома-музея писателя были организованы своеобразные дни Чаренца, которые включали встречи с армянскими писателями, показы фильмов и, конечно, разговоры о поэзии, наследии и самом авторе. И подытожили серию знаковых мероприятий – выставка картин Регины Хазарян и концерт в Большом зале университета. Արունով, բրով, մեր հին երկիրը դարձրին փոշի, և երբ քարշ տվին դիակը դառնակամ, որ նետեն քաղցած ողմակներին կեր, մեր կյանքի հիմերն անդում դընկան, և անոտ մի գում ճարճատում են դեռում, ու մշուշում տխուր երգով դյուրավոր զանգեր, թող օր ներկեն թախիցը քո իմ հերոակեր. Չարենցը այն հավերժ ներկաներից է, որի համար ծննդյան օր և այլն ուղղություն չունի, այլ մեր ժողովրդի համար մշտապես տոն է, երբ որ մենք Թումանյանի հետ ենք, Չարենցի հետ ենք, Արեկացու հետ ենք, Խորենացու և այլն։ Առավելի ես, որ մեզ մոտ անցյալ տարի դեռ գրքի տարի էր, աշխարհի գրքի տարի էր համարվել և այլն, և մեզ համար գիրքը ներկայանում է այդ մեծերով։ Նա այն զարմանալի բացառիկ մեծերից էր, որը իր իսկ խոսքերով ասաց, թե ուզում ես երկդ լսել, ժամանակի շունչ է դարձել, դարձավ այդ ժամանակի ոչ միայն շունչ, այլ ոգին. «О, армянский народ, твое единственное спасение в единении всех твоих сил». Это наставление Чаренца всем нам было пронесено сквозь года, подтверждено канвой истории и доведено до слуха новых поколений. Այսօր էլ նրանք բխում են դեպի գրականությունը, դեպի Չարենցը և կամաց-կամաց հետաքրքրությունը ավելանում է, ես վստահ եմ, որ ապագայում նա ավելի կլինի քան այսօր։ Այո, այսօր էլ ունենք հրաշալի երիտասարդություն, որոնք իսկապես հետաքրքրվում են և շահագրգռված են իմանալու իրենց ազգի մեծերի թողած ժառանգությանը։ Մեր թանգարանի կոնկրետ հիմնական այցելու դրանք այսօրվա երիտասարդներն են, աշակերտությունը և ուսանողությունը։ Феномен Чаренца в боли и страдании своего времени. Он – проводник истории, литературный позвоночник 20 века. В его произведениях словно синтезировался опыт и достижения гения в предыдущих времен и достигли своего совершенства. Եթե ուզում ես նկարագրել մի գեղեցկագույն, ասենք, պատկեր, աղջկա, կնոջ, ապա հնար է չհիշել նույն ասպետականը։ Եթե խոսում ես ազգային ճակատագրի, դառնության, պայքարի մասին, ապա հնար է առանց խմբապետ շավարշի։ Մի խոսքով, անհնար է մեր պատմության, մեր ճակատագրի մեջ առանձնացնել մի թեմա, որտեղ նա չի ասել իր այն խոսքը, որը կարող ենք մենք նույնիսկ վերջնական խոսք համարել։ Կուզեմ հիմի փչես ուռնեմ, հարբած լինի մինչև եկուս, ամեն մարդու ընկերը լինի ու բաց լինի մինչև եկուս, ֆայտոն նստած անցնիմ քուչով, պատուհանից վրես նայես, այս խտանքուն սիրտս ընկնի ու լաց լինի մինչև եկուս, խելքս քամուն, հովին տված, էրթամանգնիմ դուքան ու բաղ, ընկերների սուպրին գինի ու հաց լինի մինչև եկուս. Բայց շուրջս թող աշխարհը այս, որքան ուզե խնդած ընդի, ես հաշմանդամ ու խելագար և հավիտյան վտարանդի, դեպի երկինք պիտի գնամ, դեպի եզեր կամնենքի, իմ բարձր հին ու աստխային երազների ճանապարով, ու էլ ամեն մեղքի համար սիրտս հիմա ունի ներում, պիտի անդարձ ես հեռանամ, պիտի գնամ, աչքս է հեռում։ И мы должны быть уверены в том, что переживания, радости, надежды и чувства Чаренца будут читаемы и любимы ни одной историей и ни одним поколением. А залог для этой уверенности уже есть сегодня.
Շփվում եմ ամեն օր մեր երիտասարդության հետ, մեր տղաների, մեր աղջիկների, կիրթ, զարգացած, նվիրված հայրենասեր, ես պարզապես հիանում եմ և ինձ այդ ոգևորությունը պարգևում է նրանց ոգևորություն, և ես կուզենայի, որ մենք ապրենք մշտապես Չարենցով, Թումանյանով, Տերյանով, և ասա իմսի հարստություն եմ ես համար, որ անհնար է դահանցագործություն այս հարստությունից երբևիցե հրաժարվել է, նույնիսկ եթե օտարապերում լինենք։